Անտառայինում մեծ բնակարան էիր փնտրում, որի համար ամսական կվճարեիր 2000 դոլար parking-ի հետ միասին, հաշվի արդեն գտել ես, կարող ես ման չգալ, տես ինչ գեղեցիկ մեծ վերանորոգված բնակարան ա, շատ լուսավոր, պանորամային ապակիները բոլոր կողմերից են, բաց պատը շկամբով, ամեն ինչ կա, գույք, տեխնիկա, մեծ հեռուստացույց, օդորակիչ, այս հատվածը ճաշելու համար նախատեսված, էլի պանորամային ապակիներ, առանձնացված խոհանոց, շատ մեծ, էլի գեղեցիկ կահավորումով, էլի տեխնիկան ներկառուցված։ Ունենք երեք առանձին ննջասենյակ։ Սա առաջինն է, բոլոր սենյակները ունեն օդորակիչ, մեծ մահճակալ, պահարաններ շատ, սանհանգույց լոգասենյակ, երկրորդ ննջասենյակը, էլի մեծ մահճակալ, պահարան, լուսավորություն, օդորակիչ, անգամ հեռուստացույց։ Սա նախասրահի հատվածն է, այստեղ էլ ունենք մեծ ներկառուցված պահարան, հյուրերի սանհանգույց լոգասենյակ։ Տեսնում ես ինչքան մեծ տուն է, արի երրորդ ննջասենյակն էլ ցույց տամ։ Շատ մեծ-մեծ մահճակալ, պահարան, անկյունային լուսավորություն, այս տանը լուսավորության պակաս չի լինելու ու ելքով դեպի բաց պատշգամբ։ Արի պատշգամբն էլ ցույց տամ։ Տես ինչքան մեծ է, լավ տեսարան ունի դեպի քաղաք նայող։ Ինձ հետ կհամաձայնվես, որ շատ դժվար է գտնել լավ գնով մեծ բնակարան լավ թաղամասում, այնպես որ շտապիր։